բարև ձեզ, բոլորիդ իհարկե բոլորիդ հետ ողջագուրվեցի, բոլորիդ նորից ջերմ համբուրում եմ, երեխեք ջան, որովհետև շատ սիրում եմ մեր ռեյկիստներին, իսկ այստեղ հիմնականում ռեյկիստներն եք, շատ ուրախ եմ, որ սկսում ենք մեր սեմինարները և որոշել ենք, որ սեմինարները պիտի լինեն ռեյկին և մենք հիմնականում այդ խորագրով ու դրա մեջ կլինեն տարբեր թեմաներ, որոշել եմ սենց ռեյկին սկզբից, պատմությունից, ինչ է ռեյկին, մինչև իր օգտագործման բոլոր հնարավորություններով, տեխնիկաները, ինչը որ կան, դրա մեջ կմտնեն մարդու մարմնի, տարբեր մարմինները, դրանց ուսումնասիրությունը, այդ չակրաները, հետո միրիդիանները, ամեն ինչը որոշել եմ, որ պիտի անցնենք իսկապես նորմալ դաս, որովհետև անհատական սենց աշխատել են բոլորիդ հետ ամեն ինչից մի քիչ խոսել ենք, բայց սենց որպես դաս վաղուց չենք արել, ինչքան երկար ժամանակ է մենք դաս չենք արել, այնպես որ բանը որոշել եմ, որ այդ կարգով գնալու ենք, այնպես որ մեր սեմինարները լինելու են հաճախ, ուզեք շաբաթը մեկ կհանդիպենք, ուզեք 10 օրը մեկ կհանդիպենք, երկու շաբաթը մեկ, տեսնենք ոնց կլինի, էլի մեր այդ Facebook-անի ջում անպայման այնտեղ հայտարարությունը կլինի և էլի ցանկացողները կարող են գալ։ Ամեն դեպքում, երբ որ խումբը հավաքվում է և էներգիան այստեղ սկսում է պտտվել, այնպես որ դուք նաև ինչ-որ հիմա պրոցեսի մեջ եք լինելու, բուժման բաների մեջ եք լինելու, այնպես որ այդ էներգիաները գնալու դուք ստանալու եք ռեյկի, այնպես չի, որ միայն տեսական է, չնայած այսօր նաև պրակտիկ մաս ունենք, այսօր մի շատ լավ տեխնիկա ենք սովորելու, իհարկե շատերը գիտեք, բայց որ խմբակային ենք դա անում, ուժը շատ մեծ է լինում։ Այնպես որ ես այսօր հենց սկսել եմ ռեյկիից, հենց այն ամենասկզբից ռեյկի բառից, ինչ է նշանակում ռեյկի, շատերը գիտեք կամ չգիտեք, ռեյկին ինքը ճապոներեն բառ է և թարգմանաբար նշանակում է հոգևոր կենսական էներգիա, ռեյ և կի։ Իրենց մոտ ռեյկի հերոգլիֆի մեջ հենց այդ ռեյ այդ մասը կա և այդ բառը, այդ հերոգլիֆի այդ մասը որ բառերում որ կա, այնտեղ անպայման այդ հոգևոր սկիզբն է։ Եվ մեր ռեյկին ինքը շատ հզոր, իսկապես ինձ համար, ամենայն դեպս, նաև շատերիք համար, ինքը հրաշագործ էներգիա է։ Տարիներ շարունակ մենք զգացել ենք ռեյկի ուժը, ռեյկի ազդեցությունը տարբեր մակարդակներում։ Այնպես որ մենք այսօր ծանոթանալու ենք մի փոքր և հասկանալու ենք, թե ռեյկին իրականում որտեղից է գալիս, շատերը այդ հարցը տալիս են, ասում են լավ, այդքան որ գովում եք ռեյկին, ասում են իրականում որտեղից է գալիս ռեյկին։ Ռեյկին գալիս է շատ բարձր ոլորտներից, տիեզերական էներգիա է, դա ինչ-որ մարդու ստեղծած էներգիան չի։ Օրինակ հիմա մեր ժամանակներում շատ կան տեխնիկաներ, շատ տարբեր տեխնիկաներ կան, որ մարդն է ստեղծել, ասենք ֆիզիկները, աստրոֆիզիկները, ինչ-որ տեխնիկաներ են անում, իսկապես իրենք էզոտերիկները շատ մեծ գործ են անում, ինչ-որ էգրեգորներ են ստեղծում, հիմա դրանք աշխատացնում են, դրանք շատ մեծ ուժ ունեն մեր ժամանակներում, բայց ռեյկին դա մարդու ստեղծածը չէ, մարդը չի կարող էներգիա ստեղծել, ինչ-որ վիբրացիաներով խաղեր է տալիս, ինչ-որ նոր տեխնիկաներ է ստեղծում, դա ուրիշ բան է, բայց ռեյկին ինքը տիեզերական էներգիա է, ակունքները շատ մաքուր են, ռեյկին ունի միլիոնավոր տարիների պատմություն, նորություն չի, իհարկե ասում են ռեյկին մոտավորապես անցյալ դարի 20-ական թվականներին է ի հայտ եկել, անցյալ դարի 20-ական թվականներին ուղղակի ռեյկի համակարգը վերածնունդ է ապրել, ռեյկին նորություն չի։ Ռեյկին միլիոնավոր տարիների պատմություն ունի և ռեյկին մենք հանդիպում ենք արիացիների մոտ, արիական քաղաքակրթության, ուրեմն ժամանակներից ռեյկին եղել է և մարդիկ ռեյկին եղել է արիացիների ձեռքի խաղալիքը, այսպես ասած։ Ունեցել են իրենք շատ տեխնիկաներ, շատ տարբեր էներգիաներ են օգտագործել և այդ էներգիաներից մեկն է եղել է ռեյկին։ Ռեյկին մարդը ստանում է անպայման իր ուսուցչից, տիեզերական էներգիա է, բայց մարդը ասենք ինքնուրույն
մանավանդ ժամանակակից մարդը այն մաքրությունը, այն մտքի կազմակերպվածությունը կամ այն չգիտեմ, օժտվածությունը չունի, որ ինքն իրեն այդ ռեյկին տիեզերքից ստանա կամ գրքեր կարդալով դառնա ռեյկիստ։ Շատ գրքեր կան, գրականություն կամ կարող եք կարդալ, հասկանալ ռեյկին ինչ բան է, բայց ինքնուրույն ռեյկիստ դառնալ հնարավոր չէ։ Չնայած ինձ հանդիպել է նաև այդպիսի գրականություն, որտեղ տալիս է, որ մարդը ինքն իրեն կարող է ձեռնադրել։ Ճիշտն ասած, տարիների ընթացքում հանդիպել եմ նաև այդպիսի մարդկանց, որոնք իրենք ինքնաձեռնադրմամբ են զբաղվել, ինչ-որ էներգիաներ զգացել են, բայց ժամանակի ընթացքում զգացել են, որ ինչ-որ դա իրենց հոգնեցնում է, աշխատում են ուրիշի հետ այդ էներգիաներով, իրենք հոգնում են, դժվարանում են եւ այլն եւ այլն։ Իսկ ռեյկի մեջ այդպիսի բան չկա։ Հակառակը ռեյկիստը ինչքան ուրիշի հետ աշխատում է ռեյկիով, այ տեսել եք, ասենք ծանոթ եք մեզ վարպետներից, որ մենք կարող ենք ողջ օրը ես կարող եմ ռեյկի անել, սեանս անել, տարբեր մարդկանց հետ աշխատել, ոչ թե հոգնել, այլ հակառակը լցվել էներգիայով։ Դուք ինքներդ էլ աշխատում եք ռեյկիով, գիտեք։ Այ դա հենց առաջին սիմպտոմն է, որ ռեյկին, ասենք, ճիշտ տեղից է գալիս, թե ուղղակի ինչ-որ ուրիշ դաշտերի են միացել ինքնաձեռնադրմամբ եւ մտածում են, որ ռեյկի ունեն։ Ընդհանրապես ռեյկին ասեցի, որ փոխանցվում է ուսուցչից աշակերտին։ Ինքը ձեռքերով բուժման տեխնիկա է։ Ձեռքերը ընդհանրապես ստեղծված են ի սկզբանե Աստծո կողմից, ձեռքերը տրված են մարդուն եւ որպես աշխատանքային գործիքներ, բայց հիմնականում բուժման գործիքներն են մեր։ Այսինքն ձեռքերը դրա համար են, որ մարդիկ իրենց կարողանան բուժել։ Ի սկզբանե դրա համար են ձեռքերը։ Եվ ձեռքերով հոսող այդ էներգիան մենք կարող ենք ուղղորդել, օրինակ տեսեք կան մարդիկ, որոնք ասենք էքստրասենսոր ընդունակություններ ունեն, չէ՞, ասենք ապայմա չի որ իրենք ձեռնադրվեն եւ այլն, այստեղից նստած աղքին մարդիկ էլ հենց այդ շնորհը ունեն։ Տեսեք այդ մարդկանց մոտ էլ ինչ ոնց է աշխատում։ Շնորհը ունեն, չգիտեն տեխնիկաները։ Ռեյկին այդ ժամանակ էլ է օգնում, սկսում է ուղղորդել իրենց էներգիան, լրացնում է եւ նաեւ դառնում է պաշտպանական շատ հետաքրքիր մի հատ տեխնիկա եւ մարդը եւ իր էներգիան եւ ռեյկի էներգիան կարողանում է եւ իր համար օգտագործել եւ ասենք փոխանցել ուրիշներին օգնել եւ այլն։ Շատ հետաքրքիր process է ձեռնադրումը։ Ձեռնադրման ժամանակ ուսուցիչը փոխանցում է այդ ռեյկի հաճախականությունը եւ ձեռնադրումը դա ինիցիացիան է, ասեմ մարդիկ որ կարող չհասկանան, ձեռնամիջ բան խոսք է մեզ մոտ հայերենում, բայց ասեմ որ հայերի համար ձեռնաբուժությունն ու ձեռնադրումը օտար չի։ Եղել են ժամանակներ, որ ասել են, հա ռեյկին օտարամոլություն է, դուք օտարամոլ եք, ինչի մեր հայկական է եւ այլն, բայց ռեյկին համամարտկային էներգիա։ Եթե դա տիեզերքից եկող էներգիա է, ոնց կարող է լինել, Աստված ասել, որ չէ, ճապոնացիներին սպասեք, տան ռեյկին թող իրենք բան անեն, առողջ լինեն, չէ, հայերը թող հանկարծ առողջ չլինեն։ Այնինչ հենց հայերը իրենց էներգետիկ դաշտում մենք ուժեղ մարդիկ ենք, օգտագործում ենք, չեք օգտագործում, բանին չենք այդ հարցի երկրորդ կողմն է, բայց մենք շատ ուժեղ ենք եւ հենց հայերն են ունեցել իրենց։ Ուղղակի ես այդ մեկը չգիտեմ, երեխեք ջան, չլիքը բան չգիտեմ, բայց դա էլ չգիտեմ, որ ասենք հայերենում օրինակ ոնց է կոչվել ռեյկին, կամ ասենք արիացիների ժամանակ այդ ռեյկին ոնց է կոչվել։ Թարգմանաբար, ասենք որ թարգմանում ենք հոգևոր կենսական էներգիա, ես սիրում եմ այդ հոգևոր կենսուժ, կամ ուղղակի կենսուժ բառը մեր հայերեն գեղեցիկ բառ է, նաև շատ հնչեղ, արիացիների մոտ ես չգիտեմ, սանսկրիտով էլ չգիտեմ, թե դա ոնց է կոչվել, երևի թե կիմանանք նոր, համտայն դեպս ընդունված է օգտագործվել ճապոներեն, իր ճապոներեն անվանում, դրա համար էլ ինքը հիմա իր ճապոնական այդ անվանումով է էլի տարածված, ու այնց չի որ միայն արևելքն է ունեցել, ուղղակի արևելքում ամեն ինչը պահպանվել է որոշ չափով, արևմուտքում ամեն ինչը կորել է, այդ տեխնիկաները, այդ բաները, բայց ես համոզված եմ, որ հիմա ասենք
մարդիկ գնան, մտնեն մեր մատենադարան, այնտեղ իհարկե շատ բան թաքնված է, չեն ասում եւ այլն, բայց որ մտնեն իսկապես խորանան, այդ թաքնագիտության մեջ, մեր գաղտնագիտության մեջ կա գեղեցիկ բառը, չէ՞, թաքնագիտություն, գաղտնագիտություն, այդ մենք հայերս ունեցել ենք շատ ուժեղ միստիկներ են եղել, հայեր էզոտերիկներ են եղել, անպայման այնտեղ գրված կլինի ռեյկի մասին, ես ինքս բանը մատենադարանում տեսել եմ այդ կան շատ ցուցադրված են, ցուցասրահում դրված են այդ գրքերը, մանկական բժշկարան օրինակ, որտեղ բանը պատկերված է բժիշկը, ու սենց ռեյկի դիրքերը երեխան սենց նստած է աթոռին, մանրանկարչություն է արված, ու սենց ռեյկիստի ձեռքերը գլխին է դրված, քունքերին, ու տենց այդ նկարները նկարված են միջնադարում, այսինքն եղել է այդ մեր հայ բժշկապետները անպայման դրանք ձեռնադրված են եղել, անպայման դրանք այդ ձեռքի ուժ են ունեցել, կենսուժը ունեցել են, նենց չի էլի, որ դեղորայքով են բուժել ու դեղորայքի բիզնեսով են զբաղվել բժիշկները, այդ չի, եւ ուղղակի չի պահպանվել ձեռնադրման ժամանակ ինչ է տեղի ունենում, ուրեմն բացվում են կենտրոնական էներգետիկ, այսպես ասած, փողոցները, կանալներ են դրանք կոչվում, մաքրվում են էներգետիկ էլի երկրորդական փողոցները, միրիդիանները, որով հոսում են, շատ են այդ միրիդիանները, մենք կամաց բոլորը կանցնենք, ուսումնասիրենք, եւ այդ միրիդիաններով մեր ամբողջ օրգանիզմը ստանում է էներգիա եւ կարգավորվում է ամբողջ օրգանիզմի աշխատանքը։ Այնտեղ այս ինչ միրիդիանը լավ չի աշխատում, այս ինչ օրգանը լավ չի աշխատում եւ հակառակը։ Այ ռեյկին ինքը այդ հոսելով այդ միրիդիաններով ինքը սենց բացում, բոլոր բլոկները բացվում են եւ մարդը ուղղակի բնական ճանապարհը առողջանում է։ Ռեյկի այդ աշխատանքը ինքը շատ պարզ է, հանճարեղ պարզ։ Սենց մտածում ես մեկ ժամանակ ինքն պարզ է, որ մի բան այդտեղ այն չի, էլի, այնքան պարզ չէ, հայերներ կասկածամիտ են, չէ՞, որ ասում են, իսկ մեզ այստեղ որտեղ են գցել։ Ռեյկի հետ կապ հնարավոր չի, այդքան լավն է, որ հնարավոր չէ, էլի, որ այդքան լավը լինի, բայց իրականում այդպես աշխատում է ռեյկին, եւ ամենակարևորը ձեռնադրման ժամանակ սկսում է մարդու մոտ ակտիվանալ իր գենետիկ հիշողությունը։ Մենք մարդիկ ընդհանրապես արիացիների մոտ 100% է դա աշխատել, ունեցել են հավատքի գեն, հոգևորի եւ հավատքի գեն։ Ժամանակակից մարդու մոտ մի մասի մոտ կա, մի մասի մոտ չկա, հիմնականում, չգիտեմ ես այդ ուսումնասիրությունները չեմ արել, չգիտեմ բնականաբար, բայց ես համոզված եմ, որ այն մարդը, որը չունի, ասենք այդ պահին, կարող է հաջորդ կյանքում ունենա, այդ բան եթե չունի հավատքի գեն, հոգևորի գեն, հաստատ այստեղ չի գալիս։ Հաստատ այս պրակտիկաներին մոտիկ չի գալիս։ Ինչ որ մի քիչ, մի քանի տոկոս գոնե այդ գենը պետք է աշխատի, գոնե 0-ից 100% է աշխատում, ենթադրենք, ինքը ասենք գոնե մի 20% գոնե պետք է արտահայտված լինի, էլի ռեցեսիվ վիճակում չունի ինչ որ մի փոքրիկ, ինչ որ մի չափով։ Ու ձեռնադրումից հետո այդ գենը սկսում է կամաց դոմինանտ վիճակի գալ։ Եթե այստեղ լինեն կենսաբաններ, կարող են ինձ հետ նաև դիճել, ասել, վայ, ոնց կլինի, գենետիկ ինչ տրված է, այդպես էլ լինում է, չէ։ Հիմա կան էպիգենետիկներ, որոնք ապացուցել են, որ արտաքին միջավայրը շատ մեծ ազդեցություն ունի, արտաքին պայմանները շատ մեծ ազդեցություն ունեն մարդու վրա, որակների վրա։ Եվ այնպես չի, որ մարդը ինչ գենետիկ ստացել է ծնողներից, դա այդպես է պահպանվում, այդպիսի բան գոյություն չունի։ Եթե այդպես լիներ, ոչ մեկս աճ ու զարգացում չենք ապրի։ Սերունդների փոփոխությունը ինքը ապացույց է, որ առաջ մարդը Անպայման արտահայտվում է ու ռեյկին դա արագացնում է։ Հետաքրքիր է, որ ձեռնադրումից հետո մարդու մոտ սկսում են բացվել բոլոր լավ հատկանիշները։ Տեսեք ինչ հետաքրքիր process է գնում։ Մարդը ինքը վատներ է սկսում արտահայտվել, որտեղ այնտեղ գնում է մաքրման process, վատը արտահայտվում է, նույնիսկ մարդը այ մարդ միջև ռեյկի կարգի մարդ է։ Ռեյկի ստացա ինչ որ տարօրինակ, ինչ որ երևույթներ են մոտս, այսինքն այդ process-ը դուրս է գալիս, իրանք մաքրման process են անցնում։ Բայց այդտեղ մեկ-մեկ լինում է, որ վախենում են։
մարդիկ ու դադարեցնում են ռեյկիով, դադարում են զբաղվել, որտեղ չէին կարողանում վերջնական մտնել իրենց մեջ ու իրենց մաքրել։ Իսկ այն մարդիկ, որոնք քաջ են, գիտեն, որ ռեյկիով չեն կորի, գնում են առաջ ու կամաց այդ գեններ ինչ որ դոմինանտ վիճակի է հասնում եւ ասեմ ձեզ հետաքրքիր համենայն դեպս 17 տարվա փորձս ինձ այսօր իրավունք է տալիս, որ ես ինչ որ բաներ նույնիսկ ասենք իմ փորձի վրա հիմնված ասեմ, ոչ միայն այն գրականությունը, որ ես կարդացել եմ, գիտենք եւ այլն, ասենք փորձը ցույց է տալիս, որ եթե մարդը իրական ռեյկիստ է, ինձ համար կան ռեյկիստներ, կան իրական ռեյկիստներ, որոնք ստացել են ու չեն զբաղվում ռեյկիով, իսկ ռեյկիստ, որը իրական ռեյկի, մարդը ստացել է, մարդը ամեն օր ինքը ռեյկիով զբաղվում է, այդ է իրական ռեյկիստը, որ ամեն օր գոնե մի քիչ, գոնե 10 րոպե, 15 րոպե, բան անի, ինքը իրենով զբաղվի, ռեյկի անի, մարդիկ ասում են, երկար ժամանակ չի անում, մի ամիս չի անում, հետո ասենք, մի ժամ ռեյկի եմ արել, գիտես ոնց օգնես, բան ասեմ, հա գիտեմ ոնց օգնես, բայց ավելի լավ է դու ամեն օր ռեյկին անես, սա խոսենք այդ անելը ոնց է կատարվում, քան թե ասենք ժամանակաշրջաններ ինչ որ երկար բանով անես, ու փորձը ինչի բերեց, մարդու մոտ շատ հետաքրքիր, այդ որ ասում եմ հավատքի գեն, հոգևորի գեն, շատ հետաքրքիր մարդը ինչ որ այդ հավատքն առ Աստված, հավատքն առ տիեզերք, այդ տիեզերական ուժեր դեպի մարդու մոտ ինչ որ բան է բացվում։ Ոչ թե այդ մարդը դառնում է կույր հավատացյալ, մենք այն դարաշրջանում ենք ապրում, որ նույնիսկ հավատք բառին սենց մի տեսակ են նայում, հավատքի մասին խոսեց, հավատացյալ այդ, բայց իրականում դա հավատքով մարդ է, ինքը պրինցիպի ամենասուրբ մարդն է էլի համարվում, ինքը մաքուր մարդ է, չէ՞ որ եկել է դրան, հիմա կույր հավատ հասկանալով դա չենք քննարկում, բայց ռեյկին դա էլ է բացում, շատ հետաքրքիր ձևով, մարդու կյանք սկսում են գալ ռեյկիից բացի շատ հետաքրքիր բաներ, գիտելիքներ, մարդը ռեյկի ուսուցիչից բացի սկսում է ունենալ տարբեր համակարգերի ուսուցիչներ, մարդիկ գալիս են իր կյանք, այ մեր օրինակ բանում, մեր կենտրոնասն գրասենյակ բառը չեմ սիրում, ու ռեյկիստների մոտ շատ հետաքրքիր ու ռեյկիից հետո շատ հետաքրքիր ձևով գալիս էին տարբեր տեխնիկաների ուսուցիչներ, իրենք էին գալիս, գտնում էին մեզ կամ մենք ինչ-որ ձևով իրենց հետ առնչվում ենք և գալիս էին իրենց, ասենք ինչ-որ տեխնիկա էին առաջարկում։ Շատ հետաքրքիր համագործակցություններ գնում ռեյկիի և ասենք մյուս մաքուր տեխնիկաների հետ։ Այնպես որ ռեյկին այդ այն չի, որ հա ռեյկիստ եք, մենք պիտի ռեյկիով զբաղվեք, չէ, նաև ռեյկիստ եք ռեյկիով պիտի զբաղվեք նաև մյուս ինչ-որ բաներով և այդ գենետիկ մակարդակում էլ, ասինքն տեսեք բջջային մակարդակով այդ ձեռնադրման պահին, նույնիսկ բջջային մակարդակով այդ ամենախորը մակարդակով ինչ-որ պրոցեսներ են մարդու մոտ սկսվում ու մարդու մոտ սենց ներսից էլ է այդ առողջանալու պրոցեսը սկսվում, շատ հետաքրքիր ձևով, ձեռնադրումը ինչ է, ոնց որ սենց շատ սենց կոպիտ ասեմ, որովհետև ես չգիտեմ իրականում ինչ է կատարվում այդ ձեռնադրման ժամանակ, չեմ կարող ասել ինչ է կատարվում, вообще նկարագրելը թե ձեռնադրումը ինչ է, հա տեխնիկապես կարող եմ ասել ոնց կամ դուք զգացել եք ձեռնադրման ժամանակ, բայց կոնկրետ ինչ եղավ, ոնց եղավ, ես չգիտեմ, տիեզերք այդ պահին մարդու հետ աշխատում է, բայց մի բան գիտեմ, ոնց որ մարդու էներգետիկ դաշտում դրվում է ռեյկի անտենա էներգետիկ դաշտում այդ ալեհավաք բառը օգտագործենք, ինքը դառնում է այդ ռեյկի էներգիաները արդեն ընդունող, այդ ալեհավաքը որ ունի էներգետիկ դաշտը փոխվել է, ինքը դառնում է այդ էներգիաները ընդունող, կրող, մշտական ու փոխանցող։ Փոխանցումը կատարվում է ձեռքերով, գիտենք, եւ մարդը ինքը իրեն է բուժում եւ շրջապատին։ Տեսեք շատ հետաքրքիր է ռեյկիում այդ 21 օրյա այդ ժամանակահատվածը, որ տրվում է, որ մարդը այդ առաջին 21 օրը միայն պիտի աշխատի իր վրա։ 21 օր հետո նոր նա կարող է ուրիշներին ռեյկի անել։ Նույնիսկ իր ընտանիքի անդամներին։ Չնայած լինում է այնպես, որ հենց
հաջորդ օրվանից մարդը ասենք ռեգին ստացել է, եկել այդ օրը, հենց հատկապես այդ օրը, երեխան տնից տեղից հեռու, եկել ինչ-որ մի բան հիվանդանում կամ տան անդամները կամ ինչ-որ ընկերուհի, մտերիմները, վերջը, շատ հետաքրքիր ձևով մի կաուսույի կյանքում էլ է այդպես պատահել, ու սենց ստիպված այդ մարդը սենց ինքնաբերաբար գնում է դրան, որ ինքը պիտի անպայման հենց այդ օրը դեռ իրեն չարած ուրիշին անի, բայց ասեմ ձեզ դա էլ արդեն իմ փորձից այստեղ շատերը կան, որոնք ինձ ճանաչում են այդ ռեգից առաջ, ռեգից հետո, իսկապես ռեգիցի կյանքը բաժանվում է երկու փուլի, ռեգից առաջ, ռեգից հետո, որտեղ ռեգից առաջ մարդը լրիվ ուրիշ տեսակ է լինում, ռեգից հետո լրիվ ուրիշ տեսակ է լինում, ու ասենք երիտասարդ տարիքում ես ինչ հիվանդությունների շարք ունեի, ու ասենք թու ռեգից հետո ոնց այդ շարքը պակասեց, ու դա իմ աշխատանքի շնորհիվ է եղել, ռեգի օգնությամբ, ռեգի բնակավարում իմ աշխատասիրությունը, իմ աշխատանքը, որ ես ամեն աստծու օր ինձ ռեգի եմ արել, ոչ թե սկսել եմ, որ ասում է, միանգամից սկսում են տիեզերքը բուժել, չէ, տիեզերքը հետո։ Մի հատ մեզ բուժենք, հետո ամբողջ աշխարհը։ Դրա համար էլ ռեգին կոչվում է ինքնաբուժման համակարգ։ Ու տես, ամեն անգամ ինքնաբուժմամբ ես դու մոտենում ուրիշին։ Եթե դու բուժված չլինես, ոչ մեկը չի գա քեզ մոտ բուժվելու։ Ոչ մեկին դու չես կարող օգնել։ Այսինքն այն փորձը, որ քեզ մոտ այս ինչը լավացավ, քեզ մոտ այն ինչը վատացավ, այսինքն հիմա պատկերացրեք, ես այն հիվանդությունները, որ ունենայի, ես հիմա sense գայի նստեի մեծ այստեղ խոսեի, դեք էս ռեգին sense անում, ոչ մեկը ինձ չէիք լսի։ Ինչքան էլ ես գեղեցիկ փորձեի, աչքերիցս կզգայիք, որ չէ, սա մոտ ինչ-որ խնդիրներ կան, հա, իմ կյանքում խնդիրները շարունակվում էին, դուր խնդիրներ են առաջանում, իմ հարազատները անընդհատ ինչ-որ խնդիրների մեջ բնականաբար, նյութական կյանքում հնարավոր չի էլի սենց իդեալական ապրել, բայց կարևորը, որ դու ունակ ես լինում, այդ խնդրի մեջ մտնել, այդ խնդիրը լուծել, լուծում ես ուրիշ խնդիր է գալիս, բայց որ չես լուծում եք այլ ուրիշ խնդիրը գալիս է, չէ, նույնիսկ չէ, որ խնդիրները պակասում են, դու մնացիր այդ մի խնդրի մեջ, այնքան են կուտակվում իրար, կարծրանում, սենց շերտերով, հնարավոր չի լինում այդ խնդիրները լուծել։ Ուզում եմ ասեմ, շատ կարևոր է, որ մարդը 21 օր իր վրա աշխատի, հետո ուրիշներին օգնի ու հետո էլ ամեն օր, պատկերացրեք, որ ամեն օր մարդը, ասենք, իր ֆիզիկական մարմինը չմաքրի, չլվացվի եւ այլ այդ մաքրության այդ պրոցեդուրաները։ Ինչ ալիս եթե զուգահեռ չի կարելի։ Զուգահեռ կարելի է, Զարա ջան, այդ ասեցի։ Ну, դե քո տարբերակում 21 օր, դե քո տարբերակում հենց այդ վերջերս քո հետ էինք զրուցում ու հենց այդ բանը կար էլի, որ միանգամից ինչ-որ մարդիկ են դաշտում հավաքվում, գիտես, ուժեղ էներգետիկայով մարդիկ, ինչպիսին որ դու ես ու արդեն տեխնիկաներ ունես չունես, բայց բնականից այդ էքստրասենսոր էներգետիկա ունեցող մարդը ինքը միանգամից կարողանում է եւ իրեն եւ ուրիշներին։ Ես որտեղ հիմա օրվա մեջ 20 ժամ եմ, էլի դրանից։ Հա, շատ լավ։ Ռեյկի առավելությունը, ռեյկի այդ ամենասենց այդ ինչ ասեմ, համով ասեմ, սենց, չգիտեմ, լավ բաներից մեկը, որ ինքը երկուսը մեկում է աշխատում։ Դու ուրիշին արեցիր ռեյկի, քո միջով է անցնում ու դու ուրիշի հետ լավանում ես։ Այօրինակ այն սկզբի ժամանակներում լինում էր դեպքեր, երբ ասենք ես կամ մեր մյուս վարպետները դե նոր էինք, մեր ուսուցիչն էլ, ասենք որ մեր ուսուցիչը ազգությամբ չինուհի է ու ինքը դե Երևանում չէր ապրում ու ասենք այն սկզբում մենք շատ խնդիրներ էինք ունենում, որտեղ ասենց օկտիվ սկսել էինք մեզ վրա աշխատել ինչ-որ ամեն մեկս բարդ առողջական խնդիրներով, այլ հարաբերություն իրավիճակ էլ չեմ ասում ու մաստերը չկան, մենք մենակ, ինչ-որ գործեր էինք անում, մեզ վրա էինք աշխատել Մենք էլ վատանում էինք, եկել ասենք իսկապես ինչ-որ շատ կատաստրոֆիկ վիճակ էլի, որ ասենք, չգիտեմ, ծանր, որ հեսա հայապ արդեն հիվանդանոց ընկնենք կամ չէ, որտեղ
բան էին կարել, ասել ենք մենք դեռ չենք խմելու այդ ոչ մի բան սենց ֆանատ ձևով մտել ենք ռեյկի մեջ։ Ու ասենք զանգում ենք մեր մաստերին։ Ասում ենք, վայ, բան սենց բան ռեյկին կարել վատացել ենք, իսկ ինչ անենք ոնց անենք։ Ինքը շատ հանգիստ, շատ հավասարակշռված կինենքը, դե շատ ուժեղ վարպետ է, ու ասում էր բանը, իսկ ուրիշների սյանս անում եք, ասում ենք, չէ, ինչ ուրիշներին էլ, մի կանգնենք, մեռնում ենք, ասում ենք, այդ վիճակում դուք պիտի աշխատեք ուրիշի հետ։ Ուրեմն հետաքրքիր դեպք պատմեմ, իսկապես այս ռեյկից հետո հետաքրքիր բաներ էլ էր լինում մարդու կյանքում, ու այդ մեր ընկերուհիներից մեկը, որը իր միջոցով ենք մենք այս ամեն ինչը ստացել, ինքը ասմայի հետ կապված խնդիր ուներ, դե ոչ թե խնդիր ուներ, այնպես լուրջ ասմատիկ էր։ Ու բանը համարսեցինք, ու ինքը տենց վատացել է արդեն, սենց կոպտել, շրթունքները արդեն շնչահեղձա լինում, որ արդեն պիտի իրեն տանենք հիվանդոտ, սպասեք մի հատ մեր վարպետին զանգենք, տեսնենք ինչ ասում, որ ասեց, ինքը հիմա պիտի սյանս անի։ Մարդը մոտավորապես ոնց սյանս անի, ոյ պահին, երեխեք, դուրը զանգում են, հայտնվում է իր ընկերուհին, ինքը գիտի, որ այս մեր վարպետ, դեր վարպետ չենք, առաջ կարգենք, դեր կարծեմ երկրորդ կարգել չենք ասել, գիտի, որ ինչ-որ տենց բաներով ասպախում, պատում ենք բոլորին, որ մենք ռեյկի ենք սովորել, եկեք մենք ձեզ գուժենք, ուսեմ մեզ արդեն գուժել ենք, որ տենց ընկերուհին եկել է, որ վատա, եկել է, որ իրեն ռեյկի անենք, բուկվալ է, սենց հեռախոսը դրել ենք, այդ ընկերուհին ներս է մտել, ու այդ մեր այդ որ վատ էր, մի անգամից ասում ենք, դու պիտի անես, տես, մաստերն ասեց, դու պիտի անես ռեյկի, սենց կիսամեր իղան բերել են, աղջ բան ձեր կանես, որ դու լավ ես էլի, վատ չես, վերեցինք նստացինք, սկսեց ռեյկի անել, այսինքն այդ հոսքը եկավ, ու այն պատասխանատվությունը, որ ինքը հիմա պիտի համ լավ լինի, համ էլ այդ մարդուն պիտի օգնի, այսինքն ռեյկին, իր միջով, ուղղակի սկսեց հոսել, որտեղ երբ որ դու քեզ ես անում, ուրիշ տեսակ, ոչ թե ուրիշ ռեյկի է գալիս, բայց որ դու ուրիշին ես անում արդեն, ոնց որ այդ հոսքը ավելի է մեծանում, որ համ քեզ կա, համ էլ ուրիշին, հա, լրիվ, ու փորձը ցույց տվեց, որ մարդը ուրիշին ռեյկի անելով ինքը առողջանում է, դրա համար էլ համակարգը կոչվում է, դուք ամեն տեղ կարդաք, հենց այդպես է, ինքնաբուժման համակարգ ռեյկին, ասեմ, որ ռեյկին արիացիների մոտ ինքը մի քիչ բնականաբար ուրիշ տեսակ է աշխատել, առաջներում միայն ռեյկին, միայն ասենք էներգետիկ տեխնիկաները չեն եղել արիացիների մոտ, նախ արիացի բառը նշանակում է առաստված գնացող, դա մեր մոլորակի վրա ամենաբարձր քաղաքակրթությունն է եղել և պարբերաբար այդ դարաշրջանները գալիս են, կոչվում է ոսկե դար, մենք հիմա ապրում ենք երկաթի դարաշրջանում, ոսկի, բրոնզ, արծաթ ու երկաթ, պատկերացրեք արիացիները որտեղ են, մենք որտեղ ենք, մենք դեգրադացիայի դարաշրջանում ենք ապրում ու տեսեք այդ ժամանակվանից դեռ ռեյկին գալիս է մեր կյանք։ Արիացիների մոտ ուրեմն կրոնը, այս էներգետիկ տեխնիկաներն ու գիտելիքը եղել է մի կետում, մեզ մոտ դա չկա, միստիկան առանձին է աշխատում, կրոնը առանձին է աշխատում, գիտնականները լրիվ ուրիշ են հերքում են և կրոնը և այս էներգիաները, ասենց ինչ-որ առանձին, իսկ ռեյկին այն ժամանակ ամբողջական համակարգի մեջ է եղել ու արիացիները եղել են երջանիկ, այսինքն երջանկության բանաձևի մի տարրն է եղել ռեյկին, հիմա ինքը մենակ է մնացել, ինքը, այսինքն այդ ուժը ռեյկի, ոչ մի բանը չի կորել, ինքը նույն ձևի այդ տիեզերական այդ էներգիան մնացել է, բայց որ կողքի տարերը չկան ու ամբողջական չի աշխատում, ինքը մի քիչ այդ հզորությունը կորցրել է, այսինքն ասել, որ ռեյկին հիմա բոլորի երջանկացնելու է, դա այդպես չի, որտեղ երջանիկ լինելու համար պետք է լինել չէ, ռեյկին պիտի առողջացնի, հավատքով մարդ, մաքրության, ներդաշնակության գալու համար ինչ-որ բաներ են պետք, մարդը պիտի պահի անպայման մաքրության սկզբունքներ
ինչը որ ասեմ, որ ոչ թե մեր ռեյկին, դա մի քիչ սխալ է ասել մեր ռեյկին, մեր մոտեցումը կարող եմ ասել, հիմա արդեն վաղուց, մի քանի տարի սկզբում, ասենք, ես այդ բաներին դեռ ծանոթ չէի, բայց երբ որ արդեն մեր կյանք եկան նաև այդ արյական, այդ գաղափարախոսության, այդ քաղաքակրթության իրական գիտելիքները, ռեյկի հետ դրանք այնքան համահունչ են աշխատում, որ սենց ամեն անգամ ես ասում եմ, ես ինչ հրաշք է, իսկապես, այդ տեսեք գրված են այստեղ ռեյկիի սկզբունքները, հատկապես այսօր մի զայրացի, հատկապես այսօր մի անհանգստացիր, հատկապես այսօր շնորհակալ եղիր, հատկապես այսօր նվիրվիր ինքնակատարելագործմանը, սա շատ կարևոր կետ է, ասում բոլորն են կարևոր, և հատկապես այսօր եղիր բարի բոլոր կենդանի երակների հետ։ Այս ռեյկի սկզբունքները, այս բոլոր սկզբունքները կան արիացիների գաղափարախոսության մեջ, և այս սկզբունքներով են ապրել իրենք, և այս սկզբունքները մարդուն իսկապես երջանկացրել են։ Սկզբունքները մենք առանձին, ամեն դասին մի սկզբունք մանրամասն քննարկելու են ու դուք կտեսնեք, թե այս մի տողը իր մեջ ինչքան բան է պարունակում, և առողջություն, և երջանկություն, և հարաբերություններ, և իրավիճակներ, այսինքն ևս մեկ անգամ համոզվում եմ, որ ռեյկին իսկապես ունի արյական ծագում, ակունքները այդ արիացիներից են, և երբ որ ռեյկիստը պահում է նաև այդ մաքրության սկզբունքները, դրա մասին մենք կխոսենք, ռեյկի սկզբունքները ուսումնասիրելիս, ռեյկիստի մոտ ուրիշ տեսակ է աշխատում ռեյկին, այ ասեմ հայերի մոտ, ինչքան սրբեր ենք ունեցել, չէ, այն որ մի աղոթքով, ձեռքի մի հպումով մարդկանց բուժել են, այդ ինչի հաշվին է եղել, եղել է իրենց մաքրության հաշվին, այն որ իրենք ասում է, աղոթի դու լավ ես աղոթում, չէ, գնանք ես ինչ մարդու մոտ աղոթի, այդ նույն աղոթքն է, չէ, կարդում, ինքնադենք հայրմերն է կարդում, այդ դու էլ կարդակ, չէ, բայց փորձը ցույց է տալիս, որ ամեն մեկը նայած թե ինքը ինչքան մաքրություն ունի, իր միջով ոնց է անցկացնում, ու ռեյկին ուրիշ որակ է ստանում։ Ինակ առաջ դա ինձ համար մի քիչ անհասկանալի էր։ Ասում են, ես ինչի ռեյկին լավ է աշխատում, այն ինչինը վատ է աշխատում, քո ռեյկին, Պողոսի ռեյկին, Պետրոսի կոպ ունի ռեյկի է, բայց ոչ։ Շատ կարևոր է մարդը, շատ կարևոր է ռեյկիստը, ինքը ինչ մարդ է, այն որ քոքը մարդու, ինչ բնույթ ունի մարդը, հասկացեք ինչ ասեցի, մարդը ինչով է զբաղվում, ինքնամաքրմամբ, ինքնազարգացմամբ, այս պրինցիպներ, այս սկզբունքներով է ապրում, թե չէ, սրանք հենց այնց բաներ չեն, երեխեք, որ խորանանք, կզարմանանք, թե ինչքան խորը բաներ են սրանք, այդ Միկա ուսումին, որ տվել է հիմնադիր, հեսա խոսենք իր մասին, և ասենք ինքը ինչ ոնց է օգտագործում այդ ռեյկին, ու դրա հետ կապված իսկապես ռեյկի որակը փոխվում է, որտեղ եթե մարդը ինքը մաքուր չեղավ, ինքն իր վրա չաշխատեց, ինքը նույն ձևով փոխանցելու է ռեյկին, ռեյկի փոխանցելը ոչ մի բանի հետ կապված չի, ռեյկիստը հենց ձեռնադրվեց հաջորդ վայրկյանին ինքն իր միջով ռեյկին փոխանցում է, դա ընդհանրապես խնդիր չի, բայց այստեղ շատ կարևոր է որակը, ինչ որակով և այլն, այնպես որ ես շատ ուզում եմ, որ ես առաջին հերթին ես, այդ հարցում շատ բան է, և ինձ մոտ, և բոլորիս մոտ ռեյկին սենց իր ամբողջ այդ հզորությամբ հոսի, այն հզորությամբ, որը ինքը իսկապես կա, ինքը հզոր, մաքուր, ուժեղ էներգիա է։ Ասեմ ինչի է ռեյկին նախ այդ ճապոնական անունը որ կա, կամ չեն ասում ճապոնական ծագում ունի ռեյկին, ուղղակի ժամանակի ընթացքում, երբ որ այդ դարաշրջանները փոխվում են, հիմա մի կարևոր բան եմ ասելու, հետո որտեղ կասեք թե որտեղից եկավ, ինչի գնացած ավարիացիներ եւ այլն, ուղղակի հիմա մենք հենց այդ կետում ենք, որ շփում ենք ունենում արական քաղաքակրթության հետ, հիմա կբացատրեմ ու դա էլ հենց բացում է այն գաղտնիքը, որ ռեյկին պիտի ջրերես դուրս գա, իսկապես այս
դեգրադացիայի դարաշրջանում, այդ կոչվում է երկաթի դարաշրջան, որը սկսվել է մեզանից 5000 տարի առաջ, կամաց այդ բոլոր տեխնիկաները կորել են։ Կամաց չեն եղել են ուսուցիչները, որոնք կարող էին բան անել, այդ փոխանցել։ Հիմնականում էներգետիկ տեխնիկաները փոխանցում են ուսուցիչից աշակերտին։ Ու երբ որ այդ դեգրադացիայի դարաշրջանը գնում էր, կամաց արդեն այդ ուսուցիչներ պահում էին, սրանք չտան նրան տան, հետո գնում էին աշակերտ չէին ունենում, կամ չգիտեմ, հազար ու մի բան։ Ու տենց էլ եղել է նաև ռեյկիի հետ, եղել է մի բան, որ ռեյկիի ուսուցիչները չեն եղել, որպեսզի ձեռնադրեն։ Այդպես ռեյկիի համակարգը կորել է։ Ու ասում է չկար են, նախ ասում է շատ հետաքրքիր, որ ռեյկիի հայրենիքը, դե որ ասում են ակունքներ, հա որտեղից է այդ ռեյկին, բայց ռեյկիի հայրենիքը, ռեյկիի ծննդավայրը եղել է արիացու մաքուր սիրտը։ Ոչ թե ինչ-որ մի պետություն, ոչ թե ինչ-որ մի ազգ, այլ արիացու մաքուր սիրտը, որտեղ ռեյկին որ գալիս է, այստեղ 7-րդ չակրայով էներգետիկ կենտրոնով գլխով մտնում է, գալիս է հասնում է սիրտ, հետո նոր սրտից է գնում ձեռքեր։ Այսինքն նույնիսկ չի, որ մի անգամից խնդրում ենք ռեյկի, ձեռքերն են ստանում ռեյկի, չէ, ձեռքերն էլ են ստանում, բայց ինքը պիտի գա մի հատ սրտով անցնի։ Ձեռքերը շատ ուժեղ կապի մեջ են մեր սրտի հետ։ Շատ ուժեղ կապի մեջ են մեր 4-րդ չակրայի հետ, սրտի չակրան, սիրո չակրան։ Ու այն մարդիկ, որոնք ասենք ունենում են ընթացքում ձեռքի խնդիրներ, կյանքի ընթացքում ձեռքի խնդիրներ, ուրեմն իրենց մոտ վնասված է 4-րդ չակրան։ Ինչ որ մի հարված են կերել մանկության ժամանակ կամ չգիտեմ, հազար մի բան է, դրա մասին մենք հետո խոսելու ենք։ Ու տեսեք ռեյկին գալիս է ինձ սրտով է, էլի դուրս գալիս ու որ ասում է ժողովրդի ոնց ասում, սրտանց որ արեցի, սրտանց որ ուզեցի, ապայման կստացվի, չէ, այդ ռեյկին էլ գալիս է մեր սրտով դուրս գալիս ձեռքեր։ Ինչ էի ասում։ Ոգին ասոցացնում է սրտի։ Հա, ոչ թե ասոցացնում է, ինքը ուղղակի մեր սրտում է ապրում։ Կոնկրետ այդտեղ գիտակցությունն է հոգու, բայց ասում ենք հոգին ապրում է սրտում։ Դրա մասին արդեն այնքան են խոսում, որ sense հանգիստ կարող ենք ասել, իհարկե ես ոչ տեսնում եմ, ոչ զգացել եմ եւ այլն, բայց որ դա այդպես է, դա 100% է։ Միկաուսին պիտի այդ ժամանակներում այդ մաքուր սիրտը պիտի լիներ, մաքուր հոգին պիտի լիներ, որ ինքը կարողանար բնական ճանապարհով ձեռնադրվեր, արժան համարեին այդ մարդուն, որ ինքը ձեռնադրվեր, ինքը դառնար կրողը ու փոխանցողը։ Այդպես է լինում բանը Միկաուսուի հետ, Միկաուսուին ուրեմն ճապոնացի տրադիցիոն բժիշկ է լինում, բժիշկ վիրաբույժ, դեղագործ, շատ մաքուր հոգևորական, մաքուր մարդ է լինում ու 21 օրյա իր այդ մեդիտացիաների միջոցով մեդիտացիաների ժամանակ ինքը բնական ճանապարհով վերին ուժերի կողմից ձեռնադրվում է, այսինքն ինքը sense մարդու կերպարով ուսուցիչ որպես այդպեսին չի ունենում, դրա համար ինքը համարվում է հիմնադիրը, բայց ոչ թե հիմնադիրը, դու կարելի ասել ժամանակակից ռեյկիի հիմնադիրը, բայց ես այսպես եմ հասկանում, որ եթե դա ռեյկին եղել է, ուղղակի վերածնունդ տվողն է, ժամանակակից ռեյկին կյանքի նորից կյանքի կոչողն է եւ ինքը իր մաքրությամբ պատկասմիկ ինչքան մաքուր հոգի պիտի լիներ ինքը, որ այդ Ճապոնիայում այդ Ուրամալերը որ կա, սարը, իրենց մոտ շատ միստիկ սար է համարվում, այնտեղ շատ կան բան, աղբյուրներ, սուրբ աղբյուրներ են, ու այդ Ուրամալերը որ բացեք կարդացեք շատ հետաքրքիր է եւ նկարները, բաները շատ ու ամբողջ իրենց այդ տաճարներն են, տարբեր տաճարներ են ու այնտեղ հիմնականում գնում են այդ մաքուր հոգևորականները իրենց մեդիտացիաների համար, իրենց պրակտիկաների համար ու փաստորեն ոնց որ այդտեղ էներգետիկ պորտալներ լինեն ու մարդիկ կարողանում են այդտեղից ինչ որ վերևից եւ ձեռնադրեն եւ իրենց հարցերի պատասխանը ստանան։ Ու Միկաուսուն երբ որ ստանում է նկարագրվում է, որ ինքը ամբողջ ռեյկին, առաջի կարգ, երկրորդ կարգ, երրորդ կարգ սիմվոլներով, այդ փոխանցման տեխնիկայով, բանով ամեն ինչը ստանում է, բայց չի հասկանում, թե ինչ է ստացել։ Ու երբ որ արդեն ժամանակը լրանում է, իջնում է, ու հենց այդ ժամանակ Ճապոնիայում շատ ուժեղ երկրաշարժ է տեղի ունենում։ Ու ինքը սենց այդ հենց իջնելը, ու սենց զգում է, որ այդ մարդկանց կարող է օգնել։ Ոչ
ոչ միայն ասենք որպես բժիշկ, այլ իր ձեռքերով զգում է, որ ինչ որ ոսկ է գնում էլի, դե որ իրեն ձեռնադրել են, հաստատ ինքը զգա, չէ, ձեռքերով ինչ է, ու միանգամից ինքը մտնում է այդ պրակտիկայի մեջ։ Ու հետո, որոշ ժամանակ հետո, նոր ինքը, այնտեղ էլ նկարագրվում է, որ մի կաուսույն, ինչ-որ մի գողտրիկ գրախանութում, մի գեղեցիկ զարդատուփ է առնում, զարդատուփի մեջ լինում են 5 տիբետյան, ինչ-որ բժշկության հետ կապված ինչ-որ գիրք է լինում, ու որ բացում է այդ գիրքը ինքը, տեսնում է, որ ռեյկիի մասին է գրված, որը հազարամյակների պատմություն ունեցող ինչ-որ բան է, այսինքն այդտեղ էլ հենց դա ապացույցն է, որ նորություն չի, ուղղակի ինքը ոնց որ մի հատ նորից այդ վերածնունդ է տալիս ու հետո այդտեղ արդեն համեմվում են այդ համակարգը համեմվում է տիբետյան ամբողջ այդ բժշկական այդ իրենց գիտելիքներով, հմտություններով եւ այլն ու բանի մոտ այդ ռեյկին ոնց որ իրենց համար դառնում է ուրեմն լույսի, ուժի ու գիտելիքի, ոնց որ հենց այդպես էլ ասում են, լույսի, ուժի ու գիտելիքի երրորդություն, սուրբ երրորդություն, այսինքն այդտեղ էլ սուրբ երրորդությունը մտավ։ Ու դրանից հետո արդեն համակարգը ստեցվում է, ասեմ, որ ճապոնացիները շատ երկար ժամանակ պահել են իրենց այդ տրադիցիոն բանը, որ իրենցից բացի ոչ մեկը իրավունք չունի ռեյկիստ լինելու եւ գերմանացի բժիշկ է եղել էլի, որ Ճապոնիայում երկար իրենց հետ մնացել է ու ոնց որ այնտեղից հենց կոպիտ ասած գողացել է, վերցրել է ու դուրս է բերել, արդեն արևմուտք այդ մարդու միջոցով է գնացել եւ ես կոնկրետ խոնարհվում եմ այդ մարդու առաջ, որովհետեւ եթե չլիներ այդ մարդը, մենք ոչ էլ իմանալու էինք ռեյկիի մասին, ռեյկին չէր գա մեր կյանք եւ Հայաստանում շատ են ռեյկիստները, ասեմ, շատ են եւ մեր ուսուցիչի աշակերտները եւ մեր աշակերտները եւ կան տարբեր ուսուցիչներ, վարպետ ուսուցիչներ, որոնք եկել են Հայաստան, ձեռնադրել են, շատ ուրախ եմ, որ հայերը շատ լավ վերցնում են ռեյկին, օգտագործում են իրենց համար, ընտանիքի համար, ազգի համար եւ այլն եւ այլն։ Ասեմ, որ ռեյկիի այդ օգտագործման հետ կապված շատ բան է մարդու կյանքում փոխվում։ Առաջին հերթին մարդը դառնում է շատ ուժեղ։ Հենց անմիջապես ձեռնադրումից հետո մարդը զգում է, որ բանը ինքը ոնց որ մի հատ ներսից մի հատ փոփուկ, լավ, իրեն պաշտպանող ոնց որ ընկեր է ձեռք բերել։ Առաջի անգամ իմ վարպետը որ ասեց, օրինակ ինչ եմ զգալու էլի, բացի այդ որ հա ես ինձ վրա պիտի աշխատեմ եւ այլն, բայց ինչ եմ զգալու ու ասեց զգալու ես որ այլևս մենակ չես։ Ինքան հետաքրքիր էր, ես փոքրուց շատ վախկոտ երեխա եմ եղել, այդ մենակություն, այդ մութ է, վայ, բան, այդ վախը միշտ եղել է իմ մեջ ու որ ասեց երևի այդ վարպետը զգում է էլի ու ինչ պիտի ասի ինձ ասեց այդ որ դու այլևս մենակ չես լինելու դու քեզ պաշտպանող արդեն ընկեր ունես ինքը մշտական քեզ հետ է լինելու ինչ լինի դու ասա ռեյկի հետ չէ որ նույնիսկ չհասնես էլ անձես մտքումդ ասա որ ռեյկի չան եղել ինձ հետ ու մենք սենց խոսում էինք այդ ռեյկի հետ ինչ որ մեր կյանքն էինք պատմում հետո ռեյկի էինք անում այսինքն սենց ոտով գլխով մտել էինք այդ ռեյկիի մեջ ու արդյունքը մենք տեսել ենք, երեխեք ջան, ու շատ սիրում եմ, նորից եմ ասում ռեյկիին եւ սկսեցին փոխվել, ասենք, հարաբերությունները ընտանիքում, ասենք, ինչ լինում էր, գիտենք, որ ռեյկի ունենք, բայց կնստենք այդ հարաբերությունները կբուժենք, ռեյկիով կարելի է ամեն ինչ բուժել, հարաբերությունները, ֆիզիկական մարմինը, իրավիճակները, չգիտեմ, ամեն ինչ, ուտելիքը անպայման ռեյկիով հագեցած է լինում, բույսերին անպայման ռեյկի ենք տալիս, եթե ինչ-որ մի բանը հենց չի, հա, կենդանիներին կարող ես ռեյկի տալ, այսինքն չկա մի ոլորտ, որ ասենք, բայ այստեղ ռեյկին չի կարելի օգտագործել, միակ բանը, որ չի կարելի ռեյկին այդ պահին օգտագործել, եթե մարդը վիրահատության մեջ է,
վիրահատության ժամանակ չի կարելի օգտագործել, որովհետև այդ թմրեցնող նյութերը կարող է չաշխատեն։ Թե չէ, չկա մի ոլորտ, այ հիմա ինչ ասեք, ես գեղեցիկ կտեի կարելի ասեմ, որ չէ, այստեղ այսպես պետք է օգտագործել ռեյկին։ Մարդու ծննդից սկսած այդ հղի կնոջը եւ հղի անալու հետ կապված եւ ամբողջ հղիության հետ կապված եւ ծննդաբերության հետ կապված երեխային, այդ ծնված երեխային, եթե մեր շրջապատում ինչ-որ երեխա է ծնվում, մենք հետ նորածին այդ բալիկին, մի քանի ժամվա բալիկին անպայման հարկապես իրեն ենք բուժում, որտեղ ինքը դժվար ճանապարհ է անցել մինչև ծնվել է։ Մորը առանձին ենք բուժում, այլ գիտեք, կանայք եք բոլորը, գիտեք այդ ինչ ծանր բան է, մորը առանձին ենք բուժում։ Հետո նախավիրահատական վիրահատական, չգիտեմ, հարաբերություններ եւ այլն եւ այլն։ Շատ հետաքրքիր է աշխատում ռեյկին ու հարաբերությունները, եթե քննարկենք այդ հարսուս կեսուր հարաբերություններում, ինքը շատ հետաքրքիր է աշխատում եւ եղել են դեպքեր, երբ որ կինը եկել է ու պարզ ասել է, որ ես եկել եմ կեսուրից դիմանալու համար։ Եկել եմ ռեյկին սովորել, որ կեսուրից դիմանամ։ Ասել եմ զգուշեղի, ոչ միայն դիմանալու ես սկսել մի սիրել, ասել այդքան չեմ ուզում։ Բայց եղել են դեպքեր, որ իսկապես Այսինքն կազմած կեսուրը սև գոտի է։ Եղել է դեպք, որ հետո պատմել ես իմ ներկայությամբ, այդպես դեպք է եղել, որ ասենք իմ մտերի մարդիկ էին, ասեց, գիտես չէ, գնացի Լյուզոյի մոտ ռեյկի սովորեցի, որ քեզ դիմանայ, բայց հիմա քեզ սիրում եմ, խայտարակ եղանք, ասենց բացահայտ։ Գոնե ինչ-որ ինչ են շնակում վատ հարաբերություններ շնակում է էներգետիկ մակարդակում ինչ-որ խցանումներ կան, ինչ-որ բլոկներ կան, որը կարող է լինել այս կյանքում ինչ-որ մեկի սխալի պատճառով, կարող է լինել կողմնակի ազդեցության պատճառով, կարող է նախորդ կյանքից վերած վատ կարմիկ հարաբերություն, ճակատագրական ինչ-որ հարաբերություններ լինեն։ Այդ ամեն ինչը ռեյկին բուժում է։ Ռեյկին ճակատագիրը թեթևացնում է ահագին, ճակատագրական ասենք ինչ-որ դժվարություններ եթե կա, մարդը հնարավորություն է ստանում ինչ-որ չափով ազդել դրա վրա, որպեսզի այդ ճակատագրական ռեակցիաները, որ պիտի գա մարդու կյանք, ինքը մի քիչ փափուկ անցնի մարդը դրա միջով կամ ինչ-որ ձևով դա իրենին շրջանցի։ Նենց չի, որ ինքը ճակատագիրը դրիվ զրոյացնում է։ Ռեյկին այդպիսի բան չի անում։ Այսինքն մարդը ասենք ունի ինչ-որ ճակատագրական հաշվարկները ցույց են տալիս, քարտեզը ցույց է տալիս, որ ինչ-որ ունի լուրջ խնդիր, այդ խնդիրը մարդու կյանքում չի վերանում։ Մարդը ինքն է փոխվում, ինքը ստանում է ռեյկիով ինչ-որ մի հմտություն, որ դրա միջով փափուկ ճիշտ անցնի։ Ինչ-որ մեկը որ կասի, թե ռեյկին ճակատագիրը զրոյացնում է, սա նարվում ենք լրիվ նոր մարդ, տենց չի։ Դրա համար կան հատուկ հաղորդքներ, դրա համար կան հատուկ մանտրաներ, որոնք դա իսկապես այդ գործը անում են։ Ռեյկին դա չի անում, բայց ռեյկին մեզ օգնում է ռեալ կյանքում շատ ինչ ասեմ, կյանքը հեշտանը։ Մենակ են, որ ասենք ամուսնուդ հետ վիճած ես, փոխանակ հլի մի բաները շարունակես ավելի բարդացնես եւ այլն ներվայնանաս, վայ, զանգես, ընկերուներին պատմես, հարևաններին պատմես, մամային պատմես, մուրդ կեսուրիցը թանես, որ քո տղայի հետ ես կռվել եմ, չէ՞, տենց է, չէ՞, լինում մշտական, սուս փուս ռեյկիստը մտնում է ներս, գլուխը կախ, մի անգամից թաքում, ամուսնուց էլ թաքում, ընտանիքի անդամից էլ թաքում, մի անգամից սկսում է վերցնում է այդ իրավիճակը, այդ հարաբերությունները, խոսակցությունը ինչ է ազեն, դնում է ձեր իրական ռեյկիստը։ Դնում է ձերքի մեջ, սկսում է բուժել, այսինքն ռեյկի է տալիս։ Եկե մի որոշ ժամանակ հետո ինչ-որ հարաբերությունները սկսում են շտկվել։ Այդ բային նույնիսկ սենց ներքին բանով մարդը կարող է իր սխալը հասկանալ, կամ այդ մարդը, որտեղ ինչ է շնակում հարաբերություններ դնել, շնակում այդ մարդն էլ չի, հիմա այդ պահին ինքն էլ է ռեյկի ստանում, այսինքն բուժում ես նաև իրեն։ Երկուսը բուժվեցին, հարաբերությունները սկսում են շտկվել։ Ինքը շատ հետաքրքիր ձևով է աշխատում, այնպես որ ես խորհուրդ եմ տալիս, անցյալ անգամ տղաց շատ լավ բան ասեց,
երկրորդ մեզ մոտ եկել էր երկրորդ կարգի ռեյկիստ, չէ՞, ինչ որ մեկի մասին էր ասում, ու ասում էր, ասեց, ինձ ռեյկի արեք։ Ասում եմ, ես էլ ասեցի, ռեյկի ուտես, ես ինչի պիտի քեզ ռեյկի անեմ։ Տես, շատ ճիշտ ասել։ Օրինակ ես այդ մի քիչ սխալ եմ անում, ասենք ռեյկիստները դիմում են ինձ, ես իրենց հետ էլի աշխատում եմ։ Այ ամեն անգամ այդ օրվանից այդ տղայի խոսքը շատ լավ ասենց տպավորում է։ Դու էլ ունես ռեյկին ու ռեյկին է։ Հալա վարպետի ռեյկին մի քիչ ուրիշ տեսակի աշխատում, բայց ամեն մարդ ինքը իր խնդիրը կարող է լուծել։ Դրա համար էլ փոխանցվում է այս ռեյկին։ Եթե փոխանցվելու չլիներ, կլիներ, ասենք, մի հատ վարպետ, ու ինքը բոլորի համար ինչ որ բոլորին կօգնել, բայց սրա հենց առավելությունը նա է, որ հատկապես մայրերը, հատկապես կանայք, աղջիկները անպայման ունենան ռեյկի։ Օրինակ արիացիների մոտ միշտ այդպես է եղել, աղջիկները ամուսնանալիս իրեն տվել են բոլոր այս տեխնիկաները, էներգետիկ բոլոր տեխնիկաները, որ կինը դառնա այդ որ բարդ ենք ասում, փերի, հա, փեջ կա մի քիչ լինի, փերի լինի, կախարդ չէ։ Փերի լինի, որ ասենք իր խնդիրները ինքը կարողանա բան անել, ինքը կարողանա ինքն իր խնդիրները լուծել։ Այս շատ կարևոր է ընտանիքում եւ այն ոչ նորից եմ ասում ոչ թե ինքնի, չգիտեմ, հիստերիկաների մեջ խառնի բոլորին իրար, այլ գլուխը կած ինքը սովորի դա աշխատել, որովհետեւ մեր ժամանակներում ոչ մեկս այդ գիտելիքը չունենք, հարաբերությունների մասին գիտելիք չունենք։ Մեզ դպրոցում ոչ մի իրական ապրելու գիտելիք չեն տալիս։ Ես ինքս աշխատել եմ դպրոցում, ես գիտեմ։ Ես ինչ եմ տվել իմ աշակերտներին, ոչ մի նորմալ գիտելիք չեմ տվել, ասենք ապրելու հետ կապված էլի, որովհետև այդ համակարգը չի։ Նախ ես ինքս չեմ ունեցել այդ գիտելիքը, որ մի բան էլ այդ երեխին գիտելիք տա։ Այդ նույն ուսուցիչները գալիս են, հիմա ուսուցիչներն էլ չեմ ուզում ոչ մեկին նեղացնեմ, իսեր ասում, բայց այդ նույն ուսուցիչը տնից գալիս է, ինքան միարդայնացած, ինչ խորը հարաբերությունների, գիտելիք չունենալով ընդհանրապես, ոչ մի հմտություն չունենալով, թե ինքը ինչ իր բան։ Այդ երեխեքին ինչ է, գալիս է ու այդ ախորժ դասարանը 30 հոգին, սպարչին որ միարդերի վրա կազդի։ Ինք ազդում է երեխեքի վրա, երեխեքն մուրհանում է երեխեքից, որտեղ երեխեքներ, մի րոպե, երեխեքներ գալիս են տնից, որտեղ մաման իրենց ոչ մի բան չի տվել, ճիշտ հարաբերություններ չկա ընտանիքում, հենց կոնկրետ երեխեք, այսինքն մեղադրել մորը կամ ուսուցչին կամ երեխին, այդ չի հիմա խնդիրը, էլի, այլ այն է, որ մենք չունենք այդ գիտելիքները, մեզ չեն տալիս այդ գիտելիքները, հիմա նոր, երբ որ այդ արիական գրականությանը մենք այսպես ասած մուտք ենք ունեցել, այդ գրականություն, այդ գիտելիքին, կարողանում ենք ինչ-որ բաներ սովորել։ Հա, ես ասեցի ու կիսատ մնաց խոսքս, ինչի եկա արիացիներից, որովհետև մեր այս դեգրադացիայի դարաշրջանում, այսքան պատմածից լուսավոր բան ասեմ, որ մխիթարական, որ մխիթարող բառավի ճիշտ է, որ այդ ոսկե դարաշրջանը, որ է արիացիների դարաշրջանը, հիմա ինչ ասում այդ դարաշրջանը, այդ դարաշրջանի իր գիտելիքով, իր հնարավորություններով, իր էներգիաներով, իր գաղափարախոսությամբ մուտք է գործել ժամանակավոր 10,000 տարվա տևողությամբ մուտք է գործել մեր կյանք, որի 500 տարին ապրել ենք, դեռևս 9500 տարի այդ գիտելիքը գալու է մեր կյանք։ Դրա համար էլ այս բոլոր տեխնիկաները դուրս են եկել, թե չէ միջև այդ դրանք բոլորը կորած են եղել։ Ու դուրս են եկել, ու արդեն ոնց որ պատկերացրիք նույն կետում իրար հանդիպում է ոսկե դարը եւ երկաթե դեգրադացիայի դարաշրջանը, այսինքն մարդկության ամենաբարձր ծաղկունքի երջանկության դարաշրջանը եւ մարդկության ամենածանր դժբախտություններ, հիվանդություններ, միայն վատ բան։ Համոզվել եք, չէ՞ որ այս կյանք ապրելու կյանք չի։ Հիմա մենք մաշկի վրա լրիվ զգացինք, չէ՞ որ այս այն տեղը չի, որ մարդը պիտի ապրի, բայց դե ապրում ենք, արժանի ենք այս դարաշրջանի, որ ծնվել ենք հիմա։ Ու պատկերացրեք, այդ երկու դարաշրջանները իրար հետ սկսում են նույն տեղում աշխատել։ Ու այստեղ շատ կարևոր է մարդու ընտրությունը։ Մարդը ընտրում է մնալ դեգրադացիայի դարաշրջանի ճանկերում ու լրիվ
դեգրադացվել բոլոր մակարդակներում, թե մարդը ընտրում է վերջապես այդտեղից դուրս գալու, մաքրվելու ու հենց այս կյանքում ոչ թե մահից հետո, կյանքեր հետո, չգիտեմ, ոչ, այս կյանքում լինել երջանիկ։ Այստեղ մարդու հստակ ընտրությունն է։ Ուղղակի այստեղ մարդիկ ինչի շատ ժամանակ չեն ընտրությունը չեն կարողանում անել, ուտե ջանքեր է պահանջվում։ Դες հասել եք բան, ռեյկին։ Ասում ես ռեյկին սովորեցիր, պիտի գնաս քեզ վրա աշխատես։ Ասում ես ինչ պետք է անել, ասում ես խնդրում ես ռեյկին դնում ես աչքերիդ, քունքերիդ, ականջներիդ մի 15 րոպե, 20 րոպե, 25 րոպե, բախեցած ասեմ 15 րոպե, որ չասեն, ոյ 40 րոպե մի ժամին վրա պետք է աշխատեմ։ Մի ժամ կարող ենք լավ, մեկի հետ ինչ-որ հեռախոսով պարապ-սարապ խոսել կամ ինչ-որ չգիտեմ ինչ հաղորդումներ նայել կամ ինչ-որ ինֆորմացիաներ, այսինքն պարապուրդի մատնվել, բայց որ ասում ես քեզ վրա պետք է թեկուզ կես ժամ աշխատել, ասում ես, ոյ ես այդ ժամանակը որտեղից գնա, բայց ժամանակ չի, սիորսնի ծոցեր չկարողացրին վրա աշխատել, որտեղ ստեղ չկար։ Ես չեմ նախատեսել, որ ես պիտի ին վրա աշխատեմ, որովհետև վախենում եմ, մտնել իմ մեջ, որովհետև կարող անտեղնից բաներ տեսնեմ, վատ բաներ, որ ուղղակի չդիմանամ, բայց պետք չի վախենալ, որովհետև ռեյկին հենց մտնում ես այդ ամճով, ռեյկին ահագին մաքրում է։ Վերջնական մարդու ներսը չի մաքրում, նորից եմ ասում, դրա համար պետք են շատ հզոր, իրական հոգևոր գիտելիքներ, որ մարդը կարողանա այսինքն մաքրվի գային իր հոգու մակարդակին, դա ռեյկիով հնարավոր չի անել, երեխեք ջան, ասեմ, չքան էլ ես ռեյկին սիրում եմ, պիտի ռեալ նայել, բայց ռեյկին շատ հետաքրքիր ձևով մարդուն ինչ-որ չափով մաքրում է ու պատրաստում, որ մարդը գնա մտնի այդ գիտելիքների մեջ, ու ռեյկիստ այդ գիտելիքների մեջ ավելի հեշտ է մտնում, քան այն մարդը, որը ասենք ռեյկի հետ շփում չի ունեցել։ Ու հետո ռեյկին սովորեցնում է մարդուն միշտ բարի գործեր անել, ձեռքերը մի տեսակ մաքրվում են։ Ու ասենք մեզ համար այսպիսի մի բան է ասվել, որ ասենք մարդ, որը շատ բարձր հոգևորող մարդ, երբ որ մենք իրեն առաջին անգամ ռեյկի սեանս արեցինք ու բոլորս սենց շատ հուզված, որ այդ սեանսը մենք ընդհանրապես կարող ենք անել, չենք կարող անել, մենք իրավունք ունենք այդ մաքուր մարդուն սեանս անել, թե չէ, մենք նույնիսկ մենք ինքներս չգիտենք, ասենք, ուր ենք հասել, ինչ ենք արել, բան, չնայած այքին տարի ստաժ ունենք, ու սեանսից հետո այդ մարդը մեզ ասեց, որ ձեր ձեռքերը սովոր են միայն բարություն անել։ Դա ոչ թե մեր շնորհքն էր, այլ ռեյկիի շնորհքը։ Ու հատկապես գիտեք, մամաների ձեռքերը սենց թե նենց բուժիչ են, չէ՞, պարուր սևակի այդ խոսքերը լրիվ ռեյկիստ մամայի համար է գրված։ Ինչեր ասես, որ չէր անի այս ձեռքերը, մոր ձեռքերը։ Եվ մամայի ձեռքերը այդպես կախարդական լինեն, ու ռեյկիստի մոտ իսկապես ձեռքերը դառնում են կախարդական։ Այստեղ շատ մարդիկ կա, որ դուք արդեն եւ մամա եք եւ այդ ռեյկին օգտագործել եք ձեր կյանքում, դուք ինքներդ այդ փորձը ունեք եւ ես համոզված եմ, որ եթե ավելի շատ աշխատեք ձեզ վրա, ձեզ վրա եք աշխատում երեխաների, ընտանիքի վերջը, հարազատների հետ, ինքը լրիվ ուրիշ տեսակ հետաքրքիր սկսում է աշխատել։ Երևի այսօր այսքանը շատ չխոսեմ տեսական, չէ՞։ Եվ ուզում եմ մի հետաքրքիր տեխնիկա անենք, Մարնեին ենք խոսք տվել, մտածել էի ուրիշ չակրաների հետ կաշխատենք, բայց չակրաների հետ մենք նախ չակրաները լավ պիտի սովորենք, ամեն ինչը հերթականությամբ գնալու ենք, ես արդեն ամբողջ ծրագիրը կազմել եմ։ Այսօր Մարինեին խոսք եմ տվել, որ կսովորենք թունազերծման տեխնիկան, դետոքսիկացիան, ինքը ռեյկիում առաջի կարգի տեխնիկա է, դուք բոլորը ծանոթ եք այդ տեխնիկային, ու կապ չունի ռեյկիստը ինչ կարգ ունի, տեխնիկան նույն ձևով մնում է։ Այսինքն եւ առաջի կարգի ռեյկիստը եւ երկրորդ եւ ասենք բարբեկ ուսուցիչը այդ տեխնիկան նույն ձևով է անում։ Եվ այս պայմաններում այդ թունազերծման տեխնիկան ասենց օդ ու ջրի նման է պես։
բոլորիս պետք թունավորված ենք ֆիզիկապես, թունավորված ենք էմոցիոնալ մակարդակում, թունավորված ենք մտքի մակարդակում, անընդհատ թույնը լցվում է մեզ վրա, բոլոր տեղերից, ճիշտ է, անընդհատ ենք թույն ենք, չէ՞ շնչում այս վերջին իրադարձություններից հետո, ու անընդհատ չկա մի թեկուզ ինֆորմացիոն, մի բան միացնես, մի հատ ինչ-որ սենց բարի էներգիա գա, չէ՞, մեր չկա ոչ մի բան, միայն թույն։ Այդ պատկերացեք, այդ թույնը նստում է մեզ վրա, մեր էմոցիոնալ մարմնի վրա, մեր մարմիններն էլ ենք սովորելու հետո, մեր մտավոր մարմնի վրա, այդ ֆիզիկական մարմնի վրա է, որ մեկ զգում ես, որ ինչ-որ կեղտոտ ես, իբր լողացել ես, բայց ինչ-որ սենց, ասում եմ, քան մարդուն տեսա կամ լսեցի կամ չգիտես ինչ կեղտոտվեցի, իսկապես այդ թույնը ինքը այդ էմոցիոնալ էներգետիկ թույնը երկար ժամանակ որ մնում է ու մենք ասենք ռեյկիով այդ օրը չլողացանք, այդ օրը ռեյկի չարեցինք, դա ոնց որ սենց կոպտանա, իջնում է արդեն ֆիզիկական մակարդակ։ Մնաց չմաքրվեցինք, ինքը կամած իջնում է, մտնում է արդեն մեր օրգանիզմ, դառնում է հիվանդություն։ Հա, սրա մասին մեր նախադասություն ասենք ու անցնենք արդեն տեխնիկային, որ ցանկացած հիվանդություն առաջանում է նախ էներգետիկ մակարդակում, հետո դառնում է ֆիզիկական, իջնում է ֆիզիկական մակարդակ։ Հիմա դրա մասին այնքան են խոսում, դա մեզ համար նորություն չի, բայց ռեյկի ենք ուսումնասիրում, պիտի ասվի եւ ռեյկին ինքը ունի 0.3 տասնորդականից մինչև 30 հերց հաճախականություն, այդպիսի էներգիա է եւ դրա մեջ մտնում է ուրեմն բոլոր օրգանների ամեն մի օրգան ունի իր վիբրացիաները, այսինքն ինչ-որ մի հաճախականությամբ է ինքը այդ բանը գնում, էներգետիկ դաշտը, հա, եւ այդ 0.3 տասնորդականից մինչև 30 հերցը մտնում է դրա մեջ ամեն ինչը, հետո բոլոր տեսակի էմոցիաները լավ, դրական էմոցիաները արդեն դրանից բարձր են, պատկերացրեք, ես որոշել եմ բաները գրի, բայց լավ, մյուս անգամ որ արդեն այդ ամեն ինչը օրգաններով, օրգան համակարգերով, սենց ներք այդ բժշկական, կենսաբանական այդ ամեն ինչը մենք սենց հերթով անցնելու ենք, որ դուք սենց ամբողջ պատկերացումը ունենալ եւ ռեյկին այդ ամեն ինչը կարողանում է հանել շատ պարզ ձևով, ասենք օրինակ ինչներ 7 հերց, կարծեմ բան արյուններ, չգիտեմ, չեմ հիշում հիմա, ենթադրենք ինչ-որ մի օրգանը 7 հերց հաճախականություն է իր նորմալ վիճակը, եթե ինքը առողջ է, եթե ինքը հիվանդանում է, հիմնականում հաճախականությունը ընկնում է, ու ասենք ձեռքերը ռեյկիստը մոտեցրեց, դրեց, ինքը մի որոշ ժամանակ պահում է, չէ՞, ասենք ռեյկիստները բոլորը գիտեք, մեկ էլ պահեցիր ինչ-որ կետի, մեկ էլ այդտեղ չես ուզում ձեռքերը պահել, կամ հակառակը ուզում ես շատ երկար այդ մի տեղ դնել, այսինքն այդ ընթացքում ձեռքերից դուրս եկող ռեյկին հիմնականում դուրս է գալիս այս ափերից, այստեղ են այդ մերիդիանները, որ դուրս է գալիս, ինքը ռեյկին դուրս է գալիս եւ այնքան ենք պահում, մենք չիմանալով, ոչ ժամանակը իմանալով, ինչնաց հիմնական 3-ից 5 րոպե, բայց լինում է ավել կամ պակաս, ինքը այդ օրգանը բերում է իր սկզբնական ճիշտ հաճախականությամբ։ Այնքան է մնում, ինչպես ինքը սենց էր տատանվում, ենթադրենք, ինքը ճիշտը սա է, այդ իրեն բերում է այս տատանման, վերջ, իրեն բերեց իր ճիշտ հերց հաճախականությանը, վերջ օրգանը բուժվեց։ Այնքան պարզ է ռեյկի աշխատանքը, որ մտածում ես, երևի թե հնարավոր չի, բայց իրականում այդպես է աշխատում, այսինքն մեր ամբողջ կյանքը էներգիա է, ամբողջ կռիվը էներգիայի կռիվ է, այս բոլոր պատերազմները, բոլոր այն վատ բաները, որ տեղի են ունենում մեր դարաշրջանում, դա էներգիայի պակասից է։ Ոչ թե վատ էներգիայի պակասից է, այլ լավ մաքուր էներգիայի պակասից է, որովհետև այս դեգրադացիայի դարաշրջանում տիեզերքը փակ է, փակված են այդ էներգիաները, որոնք ոնց որ իրավունք չունենք այդ էներգիաները ստանալու։ Այդպես առաջ օրինակ արածին որ բոլորը բնական ձևով դառնում էին ռեյկիստ, հա էլի ուսուցիչ աշակերտիներ անցնում եւ այլն ձեռնադրվում էին տարբեր ու ասեցինք աղջիկները հարսանիքից առաջ
պարտադիր Հովհաննես Թումանյանի Մարոն հինած էլ իմ ձեռքերը եկավ խաչով տերտեր այդ Մարոին, այդ հինայով այդ սիմվոլներն էին տալիս, հիմա չեմ ասում Մարոին տվել են կամ չեն տվել, չգիտեմ, բայց մեր մոտ էլ այդ պրակտիկան կա եղել է, չէ՞, դες արդեն այդ բաները ցույց են տալիս, որ մեզ մոտ էլ ինչ որ թաքնագիտության ինչ որ գաղտնիքներ է փոխանցվել, որտեղ ռեկին ինքը սիմվոլների մի ամբողջ համակարգ է ու այսինքն որ մարդը լինի էներգետիկ ուժեղ այդ շատ կարևոր է ու հիմա որ այս ամեն ինչը տեղի է ունենում այդ մութ ու լույս էներգիաների պայքարն է խավարի ու լույսի կռիվն է որ էներգիան կհաղթի իհարկե լույսի էներգիան ուժեղ է օրենքով լույսը պիտի հաղթի կհաղթի ապրես Մարինե ջան եւ ինչքան ռեյկիստները շատ լինեն ինչքան այս կարևոր բանն էլ ասեմ տեսեք ռեյկի ժամանակ ինչն է հիմնական ինչ է տեղի ունենում իրականում ասենք ես իմ տանը նստած ռեյկի եմ անում բայց ասում են դա լավ է ուրիշների համար ես ինձ եմ ռեյկի անում ես ուրիշների ռեյկի չեմ անում ես բան նստած ռեյկի եմ անում բայց ես դառնում եմ ռեյկին տիեզերքից այս կյանք հրավիրող մարդ հասկացաք այսինքն ես իմ միջոցով ինչ գեներացիա է գնում բանը տիեզերական էներգիաների ու ինչքան էլ ես միայն ինձ ռեյկի անեմ ինձ հետ ինչ որ մարդիկ են չէ կապված ես այդ մարդկանց հետ sense էներգետիկ կապերով կապված եմ ես ռեյկի արեցի թեկուզ տես ասեմ ուրիշ ինչ արեցի ես ռեյկի արեցի ես առողջացա լավացա ես այդ մարդու հետ հետո պիտի շփվեմ չէ չեմ պատրաստում ենթադրենք նա ռեյկիան ինձանից այդ ռեյկին գնում է այդ մարդուն ուզեն չուզեն այսինքն դներ եք որ ընդհանրում հա ասած մաթեմատիկ կան ինտելեկտուալ փոխանցում հենց դիտականորեն ավարտում, հա, այդ հաճախականությունները ինչ է, հենց խախտում է, բայց իմաստն է, որ ներքևից այդ ցածր հաճախականություններն ես, եթե ուզես վերևից ստանաս, շատ ավելի բարձր են, քանի որ այդ ներքևից գնացողները իրանք այդ ատմոսֆերայի նման սենց էլ ասում երկրի որակը շրջափակել են, հա, շրջափակել է, այդ շրջափակումը թույլ չի տալիս, որ այդ վերևի էներգիաները կան, սենց ցանց այնքան է հոգրացել է, որ ասում որ չի կա այդ բարձր էներգիաները պրոստը չեն մուտք չեն գործում, դրա համար է այդ ձեռնադրման միջոցով մինչև մարդուն չես ձեռնադրում, ինքը չի բացվում այդ Զարայի ասաց այդ անցքերն ես բացում, էլի ոնց որ այդ մարդու համար բացում ես վերևում իր անցքը, որպեսզի այդ էներգիան գա իր կյանք ու իր միջոցով գնա շրջապատ Դրա համար ասեմ, ռեյկիստը իր տանը նստած իր համար ռեյկի արեց, աղոթք ասեց, մանտրա ասեց, չգիտեմ ինչ արեց, այդ ամեն ինչի էներգիան տարածվեց շրջապատում։ Դրա համար ռեյկիստները այդ են լուսավոր մարդիկ են, լուսավոր էակներ են, որոնք այս դժվար պայմաններում գեներացնում են էներգիա, որտեղ էներգիա, տիեզերական մաքուր էներգիա չկա, դրա կռիվն է գնում։ Այդ գիտելիքի միջոցով, չգիտեմ ինչի, հազար ու սենց բաներով, այդ կռիվն ու այդ բոլոր պատերազմները, բոլոր վատ բաները, բոլոր վատ հարաբերությունները, ամեն վատը սկսվում է մաքուր էներգիայի պակասից։ Մի անգամ կին էր եկել, ասում էր, պատմում էր, որ լավ չի եւ այլն, ու վերջում սենց հետաքրքիր բան ասեց, այն ես ճիշտ ասած չհասկացա, բայց երկար տարիներ ինձ պահանջեց, որ այդ մի նախադասությունը հասկանամ։ Ասեց պատկերացնում ես, ասում է, ուժ չունեմ նույնիսկ սիրելու։ Բայց սիրելու համար ուժ է պետք, սկզբից չհասկացա, ասեք, թե հիմա վատամ, հիմա խոսում եմ այս մարդը։ Հետո պարզվեց, որ իսկապես այդ սիրելները չի, սիրո էներգիան ամենահզոր, ամենաբարձր, ասեմ դες, որ ռեյկին ինքը մի տեսակ էներգիա չի, ռեյկի գիտական բացատրությունը անցնելու ենք, էլի, այդտեղ մանրամասն ես կխոսեմ ռեյկի մասին, այդ տեսանկյունից, որ ինքը մի տեսակի էներգիա չի, ինքը էներգիաների փունջ է, ու դրա մեջի մի տեսակը սիրո էներգիան է, դրա համար ռեյկիստները դառնում են հետագայում շատ սիրառատ, եւ իրենք են սիրում, եւ իրենց են սիրում, եւ երկրիցները իրար են սիրում, չնայած լինում են վատ ռեյկիստներ, որ չեն սիրում կամ մենակ ռեյկի չեն անում։ Չգիտեմ, բանը, դες բաներ են ունեցել մեր կյանքում,
բայց բան հիմնականում այդ որտեղ այդ էներգիան գալիս է իր գործանում է մարդ իսկապես ուժ է ունենում սիրելու այնքան է գալիս այդ 4-րդ չակրայի մասը 4-րդ չակրը բացվում է ինքնից բոլորի ճոր ռեկյանես սիրես չգիտեմ իհարկե կետերի մի լավ բան չի բայց մեր բանալի որտեղ դա չի անցնում շատ կետերում բայց հիմնականում որակական իսկապես փոփոխություններ են տեղի ունենում այնպես որ չգիտեմ ես ինքս սիրահարված եմ բեկի հիմա դուք սիրում եք թե չէ սիրում եք բոլորդ հա այնպես որ անցնենք մեր այդ թունազերծմանը ասեմ որ թունազերծումը մեր այս տեխնիկայով ռեյկի տեխնիկան ինքը գնում է ոչ միայն օրգանների բանով որ ասենք այս օրգանը մաքրվեց այլ չէ թունազերծումը գնում է բջջային մակարդակով գիտենք որ բջիջը ամբողջ օրգանը անընդհատ իր կենսագործունեության ընթացքում անընդհատ թույներ է արտազատում օգտակար նյութերը վերցնում է թթվածին ու սննդանյութեր տալիս է ածխաթթու գազ ու բջիջի մեջ դե բջիջը ոնց որ բան լինի պատկերացրեք բջիջը ինքը շատ մեծ քիմիական գործարան է շատ այն մեր նայրիտ գործարանը որ փակեցի ինքը հիմնականում արտադրում էր մեկ ու մի քանի ինչ որ նյութեր չէ ինքը մի տեսակի բայց ինչ հսկա տարածք չէ հսկա տարածք ինչքան դժվար կարծեմ բջիջը 200 թե քանի անգամ ավելի մեծ այդպիսի գործարան է այդ մի փոքրիկ անտեսանելի բջիջ է կյանքի հիմքը էլի կենթանի օրգանիզմի հիմքը ու պատկերացրեք ինքը անընդհատ այդ թափոններ ինչի բերեցի նայրիտ գործանը որ այդ նայրիտի թափոնները երբ որ նայրիտը աշխատում էր ամբողջ օդը նայրիտի օդն է հիշում եք չէ եթե ասենք այդ տեղանքում է մարդը ապրել պատկերացրեք բջիջը անընդհատ այդ թափոնները դուրս է տալիս միջբջջային տարածք այդ հեղուկի մեջ ու արյունը պիտի գա վերցնի տանի օրգանները արտադրության օրգանները մաքրեն արյունը մաքրեն այդ արտադրության օրգանները աղիքը թոքերը եւ այլն ու պատկերացրեք այդ ամեն ինչին դրանք ես նյութերը ասեցի այն կենսաբանական նյութերը որոնք առաջանում են պատկերացրեք այդ էմոցիոնալ թույները, մտավոր թույները, որոնք գնում են, անդադ մենք դրանից պիտի մաքրվենք, դրանք մեր մեջ են, այսինքն անընդհատ մեր օրգանիզմը թունազերծման կարիք ունի։ Լինում է այնպես, որ մարդու մոտ, ասենք, եթե մի քիչ էլ այդ էմոցիոնալ մտային այդ թույները շատ են լինում, սովորական բջիջը, ասենք, որ պիտի այդ թույները տարի մի բջջային տարածք ու արյուններ գար վերցնել, այդտեղ ամեն ինչը խախտվում է, պատկերացրեք, այն որ բոլորիցս հեռու աղբը տանենք թափենք, հետո այդ աղբը բերեն լցնենք նորից մեր տուն։ Եղած աղբը, հետո նորից ուզեն nás թափել չէ, հիմա ավելի շատ է։ Պատկերացնեք ինչ կլինի տան վիճակը, ուրիշ բաներ չեմ ասում։ Այդ այտենց վիճակով է մեր օրգանիզմը, բջիջները, կերածներս մի բան չի, ամբողջ քիմիայի շնչածներս մի բան չի, չնայած սովորել ենք այդ քիմիայի, շատ են համով է այդ քիմիան եւ այլն, բայց բաներ կան, որ իսկապես պիտի գոնե այդ քիմիայի ինչ որ մի մասը նորմալ ձևով մեզանից դուրս գա, այ ռեյկին դետոքսիկացիայի ժամանակ հետաքրքիր ձևով է աշխատում, որ անում ես այդ դետոքսիկացիա, մի քիչ որ շատ անեք, կզգաք, որ ոնց որ սենց մի հատ շատ հետաքրքիր փոշիկուն ոնց որ միանա, մեջը օրինակ ես մի քանի անգամ զգացել եմ, իսկ վախեցել եմ, ասես որ զգում ես գլիսի նման ինչ որ քաշումը մի քազ վախեցած նայում։ Պատկերացրեք, չէ, բայց իսկապես, ինքը սենց զգում ես որ ինչ որ բան դուրս եկավ, այսինքն սենց բջջային մակարդակով այդ էներգիան ոնց որ սենց այդ մամիսական դաշտով սենց քաշում հանում է ու մաքրվում ես։ Դետոքսիկացիան շատ լավ է անելը, երբ որ ասենք զայրացած ես, մտքերդ լավ վիճակում չեն, էմոցիոնալ ծանր վիճակում ես, մի հատ ինքը կարճ տևողություն ունի, մի հատ արականում ես ու արդեն բանը սկսում ես հանգստանալ։ Նախ ասենք, որ նիհարացնում է մի քիչ դետոքսիկացիան, եղել են մարդիկ, որ կոնկրետ ես օրինակ բայց բանը եղել են մարդիկ, որ կոնկրետ դետոքսիկացիայով հենց լավ նիհարել են, որովհետև աղիքներն են սկսում լավ աշխատել, երիկամներն են սկսում լավ աշխատել, վերջը թույները դուրս են գալիս։ Լավ, այսքանով մենք վերջացնենք, որ կարողանանք այդ տեխնիկան արդեն անել։ Կարող է դա անջատել։